Ինչու՞ տիկին Ավանեսյան, ես բազմից եմ նկատել, թե երբ դուք մասնակցել եք զոհված զինծառայողների հիշատակին նվիրված զինծառայողներին և ականատես եղել, թե ինչքան խորն եք ընդունում այդ ամեն ինչը, և հիմա երբ որ դուք եք ականատես լինում դրան, ձայն չեք անում, ինչքան կարելի է լռել, երբ զոհված զինծառայողի մորը ոտքերից և ձեռքերից բռնած բերման են ենթարկում, ցավալի չէ։ Այսօր այստեղ բոլորը եկել են, արդանքի դուրքի մարդուցել, ծանտիկներ են խոնարել և այսօր է ուղղա խորհրդի մեջ ունենում, այսքան։ Բայց հարգանքի դուրք մատուցելը ո՞նց է լինում, եթե նման կերպ են դերմանվել։ Մենք հիվանդանոցներում արդեն բաղական դուրս գրվածներում ենք և մեր բոլոր վիրավոր զինծառայողների և քաղաքացիական անձանց ուրեմն առողջական վիճակի մեջ կադրական այսպես դինամիկա հույս ունենք, որ բոլորն հավատում են։ Իսկ հիմա քանի հոգի են քաղաքացիական անձանցից մեկի վիճակը ծայրահեղ ծանր է, շարունակում է այդ վիճակը։ Այո, կայուն ծանր վիճակում է, բժիշկները ամեն ինչ անում են, որպեսզի մենք ունենանք դրական դինամիկա, և այն, որ կայուն է վիճակը, արդեն բավական լավ է։ Շնորհակալություն։